Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատել է ընդդիմության միասնական թեկնածու Քամիլ Հասանլիին աջակցող քվեարկողների ցուցակները։ Դեռևս որոշում չկա, թե արդյոք բանտում գտնվող հանրապետական այլ ընտրանք ընդդիմադի շարժման առաջնորդ Իլգար Մամադովը կմասնակցի հոկտեմբերին կայանալիք նախագահական ընտրություններին, թե ոչ։ Գործող նախագահ Իլհամ Ալիևը և 7 այլ թեկնածուներ արդեն գրանցվել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Տաջիկստանում նոր Տաջիկստան քաղաքական կուսակցության առաջնորդ Զայդ Սայիդովի հարազատներն այսօր ստիպված էին փակ դռներից այն կողմ հետևել նրա դատավարությանը։ Սայիդովին մի շարք մեղադրանքներ են ներկայացվել, սկսած կեղծարարությունից մինչև բռնաբարություն։ Ընդդիմադիր գործիչը, սակայն, պնդում է, որ այդ մեղադրանքները կապված են իր քաղաքական գործունեության հետ։ Ուկրաինայում միավ ձիաով վարակված հիվանդներն իբրև բողոքի ակցիա ինքնաշղթայվել են հիվանդասենյակների մահճակալներին, նրանք հրաժարվում են տեղափոխվել ժամանակավոր հիվանդանոց մինչև նոր շենքի կառուցումը։ Ներկայիս հիվանդանոցի շենքը հանձնվելու է Ուկրաինայի ուղղափառ եկեղեցուն։ Պրիստինայում փոստային և հեռախոսային ընկերությունների աշխատողները բողոքի ցույց անցկացրին պետական այդ ընկերությունները բրիտանական և ամերիկյան ընկերությունների վաճառելու որոշման դեմ։ Ցուցարարներն ասում են, որ այդ գործարքի արդյունքում, որը նախատեսվում է կնքել սեպտեմբերին, մեծ թվով աշխատողներ կդառնան գործազուրկ։ Ռուսաստանի Դաշնային Հանրապետությունում 20 իշխանամետ ակտիվիստներ բողոքի ցույց անցկացրին Կազանի թուրքական հյուպատոսության շենքի առջև Սիրիայի վրա հնարավոր հարձակման դեմ։ Թուրքիան ևս Միացյալ Նահանգների նման հանդես է եկել Սիրիայի դեմ ռազմական գործողություններ իրականացնելու օկտին, այն բանից հետո, երբ Սիրիայում խաղաղ բնակիչների դեմ քիմիական զենք է կիրառվել։ Ղազախստանում տեղի ունեցավ առաջին ասիական կոկպար կոչվող առաջնությունը։ Այս սպորտը նման է պոլոյի, որտեղ խաղացողները ձիավորներ են, նրանք գնդակի փոխարեն փորձում են գոլ խփել գլխատված այծի լցոնված մորթիով։ Մրցույթին, որը տեղի ունենում Աստանայում, մասնակցում են կենտրոնական Ասիայի 9 երկրներ, այն կտևի 5 օր։